ընդրվելուց առաջ կա ընդրվելու process-ը, որի մենք կմասնակցենք։ Երբեմն կողենք այդ մասնակցությունից, երբեմն թշկողենք այդ մասնակցությունից եւ փորձում ենք ընդհանրապես հասկանալ electoral court ընթացները, դրական court ընթացները։ Հայաստանում expert փարը շատ հեշտ կօգտագործենք, բայց այս բարակային ճիշտ է, եթե ասենք, որ ընդրությունների վերաբերյալ Հայաստանում, որ հարց տաս, ընդհանրապես ասում են էքսպերտը Աղասի Եսայանն է։ Աղասի Եսայան, հա, մեցեք։ Էքսպերտներուս բացի, ես ներկայացնում եմ նաև ընտրական ժողովրդավարության կենտրոն հասարակական կազմակերպությունը, որը ինչ որտեղ նորաստեղ կազմակերպություն է, բայց ժառանգորդն է մեկ ուրիշ միջազգային կազմակերպության։ Այսօր մենք խոսենք մի նախաձեռնության մասին, որը մենք անվանեցինք աչքաբաց։ Ուրեմն, երբ որ մենք խոսում ենք ընտրությունների մասին, բազմաթիվ գիտենք խնդիրներ, պրոբլեմներ կան, եւ եթե մենք փորձենք մեր կողմից առաջ քաշել պահերը ընտրությունների, ասես ասեմ, միջին վիճակրական ընտրողը կասի երևի դա ընտրողների քանակն է, որը ընդհանրապես մեր ուրճացված է, եւ ընտրությունների արդյունքները, որոնք հաճախ մարդկանց վստահություն չեն ներշնչում։ Մենք փորձեցինք ուրեմն երևի ամենատարածված տեխնոլոգիան, որ գոյություն ունի աշխարհի ցանկացած վայրում, այսինքն բջջային հեռախոսների միջոցով կարողանալ հաղորդել անմիջապես տեղամասերից քվեարկության մասնակիցների թվերը, եւ երբ որ վերջանում են, երբ որ ավարտվում է արդեն քվեարկության գործընթացը ժամը 20:00-ին, ելի ամիջականորեն հենց տեղամասերից ստանալ այդ տվյալները եւ ամփոփել քվեարկության արդյունքները։ Ինչպես ասեցի, սա անհարին կլիներ, եթե չլիներ մի համապարփակ տեխնոլոգիա, այսինքն հասկանալի է, որ մենք չենք կարող ապահովել բոլոր 2000 տեղամասերը համակարգիչներով, եւ մեր ծրագրի հիմնական մեխը դա ամենապարզ եղանակով, կարճ հաղորդակցությունների միջոցով տվյալների հաղորդումն էր։ Էլի ծրագիրը անհնարին կլիներ իրականացնել, եթե մենք չունենայինք մարդիկ տեղում։ Իսկ մարդ տեղում ասածը տվյալ դեպքում մենք մեզ համար որոշեցինք, որ դա պետք է լինեն տեղական դիտորդները։ Մենք համակորտակցեցինք մոտավորապես 10 հասարակական կազմակերպությունների հետ, ուսուցանեցինք դիտորդներին, թե ինչպես է աշխատում համակարգը, եւ յուրաքանչյուր դիտորդ փաստորեն ոնք տեղակայված էին ուրեմն Երևանի բոլոր 464 տնտեսական տեղամասերում պետք է 4 ժամյա պարբերականությամբ հաղորդեին թվային տվյալներ, ուղարկում էին 1 SMS, եւ համակարգը ինքնուրույն ամփոփում էր եւ տարանջատում էր մասնակցության թվերը, ես նաեւ ընտրական տեղամասերի, որը եւս հետարքիր ուրեմն ինֆորմացիա իրենից ներկայացնում։ Ինչու է կարևոր քվեարկության մասնակիցների դինամիկային հետևելը, որովհետև դա շատ բան է ասում ընտրական գործընթացների առողջության վերաբերյալ։ Ասեմ այսպես, եթե մենք ապրում ենք մի քաղաքում, մենք կարող ենք ակնկալել, որ բոլոր մարդիկ էլ երևի, այսինքն ընդհանուր առմամբ քաղաքի մասշտաբով, բոլորը մասնակցության դինամիկան կլինի նույնը կամ մոտավորապես նույնը։ Այսինքն դժվար է պատկերացնել, որ ասենք մի թաղում շատ զբաղված են երեկոյան, դրա համար բոլորը փորձում են քվեարկել առավոտյան, հա, ասենք գյուղական համայնքի պարագայում դա ուրիշ կլիներ, ասենք եթե ես աշխատանք ունեմ անդերու դաշտում, ես երբ առավոտյան շուտ քվեարկեմ, կգնամ այնտեղ։ Այդ իսկ պատճառով մենք հետևում էինք եւ մեր կայքի միջոցով փաստորեն այդ ինֆորմացիան ռեալ ժամանակում հասանելի էր բոլորին, ու լրատվամիջոցներին հատկապես նաև օգտագործում, եւ ըստ օրենսգրքի պահանջվող բոլոր թվերը մենք տալիս էինք ժամը 11-ի, 14-ի, 15-ի եւ ժամը 12-ի, կներեք, եւ ժամը 20:00-ի դրությամբ։ Եվ նաև
կարելի ասել աննախադեպեր քվեարկության արդյունքների ամփոփումը համատության համար ասեմ որ երբ որ մենք ունենք արդեն 120 տեղամասից տվյալներ եւ ըստ էության արդեն պարզ էր քվեարկության արդյունքները Երևանով 1 կենտրոնականը դեռ ոչ մի տվյալ չի հրապարակել եւ մոտավորապես մենք մի 1.5-2 ժամ առաջ անցանք կամ պաշտոնական տվյալների հրապարակումը եւ մենք մենք փորձենք կատարել նաեւ ուրեմն տարանջատել թե որ կուսակցությունը ինչքան ձայն է ստացել հա ըստ ըստ ընդրական տեղամասերի եւ եթե դուք նայեք ասենք կարող եք օգտվել այս կայքից տվյալները դեռ այնտեղ են գտնվում կոչվում է armyelections.info Այդեղ կարող եք գտնել ուշակի կորելությաններ, հա, այսինքն որից է մի ընտրատարածքում մասնակցությունը եղել է բարձր եւ կտեսնեք թե ձայները, ասենք թե ինչպես են բաշխվել քաղաքական կուսակցությունների միջև։ Այսքանը շնորհակալություն։